Վահագն Դավթյան։ Շունը։ Չեմ հիշում հիմա, թե անունն ինչ էր։ Հայացքը տխուր, տխուր ու ջինջ էր։ Մորթը սևուկ էր ու չալ էր պոչը։ Աստղերի հետ էր նրա հաչոցը։ Նրա ոռնոցը լուսնի դեմքին էր ու նրա տեղը մեր տան շեմքին էր։ Հետո ամեն ինչ մեկ մշուշում է, և մշուշի մեջ ոռնում է շունը։ Նա մեր գնալու հոտը առել էր, ցավից կուչ եկել ու պառավել էր։ Տխուր էր այնպես ու սրտադող էր, ոռնում էր անվերջ, փորում էր հողը։ Եվ շան մասին էր իմ տատի հարցը. ի՞նչ պիտի լինի խեղճ արարածը։ Հետո ամեն ինչ մեկը մշուշում է ու մշուշի մեջ ոռնում է շունը։ Մեր բեռը կապած ու ձին բարձած էր, մեր դռան առաջ արցունք ու լաց էր։ Շունը կլանչում, շեմքը թողնում էր, փաթաթվում տատիս, տխուր ոռնում էր։ Մերթ վազում դեպի մեր քարավանը, մերթ ետ էր դառնում, պառկում դռանը։ Հարցում էր անում ասես մեր շունը, թե թողնի արդյոք այգին ու տունը։ Ծանոթ աստղերը, ծանոթ լուսինը, որ ամեն գիշեր մեր տան ուսին էր։ Հետո ամեն ինչ մեկ մշուշում է ու մշուշի մեջ ոռնում է շունը։ Տխուր զանգում է ձիու զանգակը, մեր ճամփան հեռու երկնքի տակ էր։ Ու քանի անգամ, ախ, քանի, քանի, նա եկավ հետքով մեր քարավանի։ Հևի հև էր նա, լեզուն հանած էր, խոնավ աչքերում խոնավ մի հարց էր։ Փաթաթվում էր ինձ, լիզում էր ձեռքս, կիսում էր հացս, կիսում էր վերքս։ Ոռնում, վայում էր նա գիշերն ամբողջ ու ետ սլանում իր եկած ճամփով։ Հետո ամեն ինչ մեկ մշուշում է ու մշուշի մեջ ոռնում է շունը։ Կլանչում է նա, վազում հևի հև մեր քարավանի ու մեր տան միջև։